Աշտարակի տարածաշրջանի Վերին Նավեր դամբարանադաշտում բացվել են շուրջ 60 դամբարանաբլուրներ, իսկ բուն պեղումները կսկսվեն մի քանի օրից։ 35 տարի է, ինչ Պատմամշակութային ժառանգություն գիտահետազոտական կենտրոնն այստեղ իրականացնում է հնագիտական աշխատանքներ։ Հավանաբար այս տարածքը եղել է սրբազան մի տեղ, որը որ հետագայում դարձել է ոստան հայոց, այստեղ եղել է արշակույների ոստանը, որտեղ արքայական տոհմի անդամներն են ապրել եւ հենց այստեղ էլ կատարվել են արքայական թաղումները։ Արշավախմբի ղեկավարը նշում է, որ պեղվում է ոչ այնքան հնագիտական նյութ ձեռք բերելու, որքան պատմական լուրջ վերակազմությունների համար։ Ահա հենց այս դամբարանադաշտի հիմնականում պեղումները հիմք դարձան, որ առանձնացվի Հարավային Կովկասում ամենահնագույն մշակույթներից մեկը՝ Կարնուբերդյան մշակույթը։ Կենտրոնի տնօրենը դամբարանադաշտի մի մասն էլ առանձնացնում է, վերագրելով այն ուշ բրոնզե դարին։ Սրանք հիմնականում կարելի ասել արքայական դամբարաններ են, որոնք թվագրում են 15-14-րդ դարերով Քրիստոսից առաջ։ Այս դամբարանները ցավոք հիմնականում կողոպտված են, բայց այնուամենայնիվ հայտնաբերված գտածոները նույնիսկ թալանից հետո ցույց են տալիս, թե ինչ ճոխ ու շքեղ թաղումներ են այստեղ եղել։ Գտածոների մեծ մասը տեղափոխվում են Հայաստանի պատմության թանգարան, որտեղ էլ աշնանը կցուցադրվեն։